Ողջույն, ես Մարիամ Կարապետյանն եմ, սովորում եմ Սավոնական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի մագիստրատուրայում։ Ձեզ կպատմեմ լիբերալ մտածող Սեմուել ֆոն Պուֆենդորի մասին, ով ծնվել է 1632 թվականին և հայտնի է որպես փիլիսոփա, իրավաբան և պատմաբան։ Ինչպես և յուրաքանչյուր լիբերալ մտածող, Պուֆենդորը ևս ունի իր գաղափարները։ Նրա խոսքով հասարակությունը որպես բնական իրավունքի հիմք, արդարության և սեփականության իրավունքներն անտեղի են դարձնում կենտրոնական իշխանությունը։ Նրա ամենահայտնի աշխատությունը բնության և ժողովուրդների իրավունքը, որը նա հեղինակել է 1672 թվականին։ Բնական իրավունքի և սոցիալական պայմանագրի վերաբերյալ Պուֆենդորի հիմնական աշխատանքը ազդեց Ջոն Լոքի, Մոնտեսքյոյի և Ամերիկայի հիմնադիր հայրերի աշխատանքների վրա։ Պուֆենդորը վիճաբանության մեջ մտավ Թոմաս Հոբսի հետ երկու ուղղությունների շուրջ։ Նախ նա պնդում էր, որ ենթադրյալ բնական վիճակը չի լինի պատերազմական վիճակ, քանի որ մարդիկ ունեն բնական սոցիալականություն, որը զսպում է նրանց։ Նաև սոցիալականությունը տեսնում է որպես բնական իրավունքի հիմք, բայց դա անապահով խաղաղություն կլիներ, և այն ապահովելու համար մեզ պետք էր հզորացնել մեր հասարակությունը։ Երկրորդ, Պուֆենդորֆը պնդում է, որ այն պետությունը, որը մենք ստեղծում ենք այս անհանգիստ խաղաղությունը խթանելու համար, իր մարմնով և մտքով լևիաթան չէ։ Եթե մենք ցանկանում ենք ապրել խաղաղության և ներդաշնակության մեջ ուրիշների հետ, ապա մեզ հարկավոր չէ ուժեղ կենտրոնական իշխանություն, այլ միջանձնային իրավունքներ, արդար վարքագծի կանոններ և սեփականություն։ Պետության կամքը ոչ այլ ինչ է, քան այն կազմող անհատների կամքը։ Դե ինչ այսքան, ծանոթացեք նաև այլ լիբերալ մտածողների կյանքի մասին։ Ցտեսություն։